10 հետաքրքիր փաստեր, մաս 12։ Եգիպտոսի վերջին փարավոն Կլեոպատրան իրականում հույն էր, ոչ թե եգիպտացի։ Ջերմային ընդարձակման պատճառով Էйֆելյան աշտարակը կարող է ամռանը մինչև 15 սանտիմետրով բարձրանալ։ ԱՄՆ նախագահ Աբրահամ Լինկոլնը լիցենզավորված բարմեն էր մինչև քաղաքականություն մտնելը։ Մարդու աչքի մկանները ամենաակտիվն են ամբողջ մարմնում, հատկապես արագ շարժումների ժամանակ։ Նյարդերը մեր մարմնից ազդանշաններ են ուղարկում գլխուղեղ մինչև 220 կմ/ժ արագությամբ։ Տեսախաղեր խաղալը կարող է բարելավել հիշողությունը և կենտրոնացումը, քանի որ այն մարզում է ուղեղի այն հատվածները, որոնք պատասխանատու են այդ ֆունկցիաների համար։ Աշխարհի դրոշների մեծ մասը ներառում է կարմիր, սպիտակ կամ կապույտ գույները։ Փղերը միակ կենդանիներն են, բացի մարդկանցից, որոնք ունեն բարդ սոցիալական ծեսեր իրանց մահացած ընկերներին հարգանքի տուրք մատուցելու համար։ Աշխարհի բնակչության մոտ 90%-ն ունի մուգ շագանակագույն կամ սև մազեր։ Մեր մարմնի ամենափոքր մկանը մոտ 1 միլիմետր է և գտնվում է ականջում։